Ո՞նց եք։ Կարելի է ձեզ մի րոպեով։ 10 րոպե չեմ խլի ձեզնից։ Ձեր ձեռքը թույլ տվեք սեղմել ու փոխանցել վարչապետի ուղերձը։ Արդեն բերել են։ Ինչ եք կարծում հունիսի 7-ի համար։ Բոլոր դեպքերում ես իրանց ձեն չեմ տա։ Ինչու՞։ Ինչու՞։ Այն սկզբից ձեն էի տվել։ Իսկ ինչի, եթե գաղտնիք չի։ Գաղտնիքը ո՞րն է, ասեք թե ինչ որ այն ժամանակ էր ասում, այտենց էլ չկատարվեց։ Օրինակ։ Դե շատ գիտեմ, սկսած են անտենները, որ փակում էր, ինչ էր ասում, Արագաչափ։ Հա։ Հետո նորից բացվեց, ավելի թանկացա, այտենց Չի թանկացա, էժանացրել են տուգանքները։ Հնդերին ասում է, սաղին կնստացնեմ, սաղի փողերը կպահեմ։ Դե պահում ենք, ամեն կառավարության նիստին գիտեք ինչքան ապօրին, բացվում է, Չէ, չէ, Չի փակվում, չէ։ բռնագանձվում։ Այն հələ կներեք, էլի այն օրը 20 հեկտար մենակ բանից ենք վեր։ Ամեն կառավարության նիստին մի միլիարդավոր դրամների գալիս է դառնում է պետական գույք, որը հետո դառնալու է ձեր համար ինչ որ Մենք սպասում ենք ավելի արագ դա պետք է արվեր, որ ժողովուրդն է այդպես սպասում, մենակ ես չեմ։ Համաձայն եմ, որ Պետք է ավելի տենց արագ աներ, ոչ թե 8 տարի։ որ որոշ բաներում թերացել ենք, համաձայն եմ։ Կորցրել է ժողովուրդը, հասկանում եք։ Դե Խաղաղության մասին ինչ եք մտածում։ Խաղաղության մասին ասեմ, բոլոր դեպքերում ինչ որ ինքը մատ էր թափ տալի պատերազմ կլինի, եթե ես չընտրվեմ, դա սխալ դիրք է։ Մատ չի թափ տալի ոչ մեկ։ Հիմա խոսում է, տենց անենք։ Տեսեք, մեր մյուս մրցակիցները Ուլտիմատում է դնում փաստորեն։ Ուլտիմատում չի, պրոստը ուղիղ խոսում ենք ձեր հետ, ես հիմա ասեմ։ Եթե մի րոպեում ասեմ ու Ես գնանք։ չեմ պատերազմ է լինելու։ Այդ չի Չէ, նա չէ, խոսքերը։ չէ, ամենևին այդպես չի, դա էլի մանիպուլացված է։ Հա, մենք ասում ենք հետևյալը, չէ, չէ, մենք ասում ենք հետևյալը, տեսեք, կա խաղաղություն, որին պիտի փայփայենք, գուրգուրենք, տեր կանգնենք ոնց որ նորածին երեխային։ Մեր մյուս հիմնական մրցակից երեք ուժերը ասում են, սա սխալ խաղաղություն է։ Պիտի լինի արժանապատիվ, երաշխավորված եւ ուժեղ, որը նշանակում է, որ իրանք այս խաղաղությունը կասկածի տակ են դնում եւ ուզում են գնան նոր խաղաղություն բանակցեն, որը ես չգիտեմ ինչ է, եւ որը բացում է դուռ նոր կոնֆլիկտի։ Մենք ընդամենը պարզ մեր ժողովրդին դրա մասին ասում ենք։ Ոչ թե մանիպուլացնում կամ շանտաժի ենթարկում։ Հա, կներեք։ Առողջ եղեք, առողջ եղեք։